Այստեղ խաղաղվողի վերաբերյալ, նաև ձեր որակման, որ Սարիկ Մինասյանը գնաց քաղաքական ինքնասպանության։ Նախ պետք է արձանագրել, որ երեկվա հեռուստաբանավեճը Գյումրու համայնքի ղեկավարի կամ ավագանու թեկնածուների միջև ըստ էության եկավ և վերջին քաղաքական գերեզմանակարը դրեց իշխանության թեկնածուի վրա, որովհետև այն պատասխանները, այն հարցադրումները, որոնք հնչեցնում էր ՔՊԱ-ական թեկնածուն, ըստ էության նրան ոչ միայն ոչինչ չբերեցին ընտրություններում հաջողություն ունենալու տեսանկյունից, այլ նրան բերեցին մեծ պատասխանատվություն, քաղաքական պատասխանատվություն իշխանության գործած այս 7 տարի ընթացքում գործած բոլոր մեղքերը իրենով անելու և այդ պատասխանատվության տակ հավասարաչափ մտնելու տեսանկյունից։ Մեծ առումով դա ավելին քան քաղաքական ինքնասպանություն որակել, պարզապես այս տեսանկյունից չեմ կարող։ Այդ իրավիճակի ծանր հետևանքները իշխանության համար արտահայտվեցին երեկ, երբ իրավապահ մարմինները հանդես գալով որպես քաղաքական իշխանության մահակ կամ գործիք, փորձեցին տարբեր թեկնածուների նկատմամբ ճնշումներ, հետապնդումներ, այդ թվում նաև իրավական բնույթի հետապնդել։ Իհարկե այս դեպքում իրավական ասածը որոշակիորեն չափազանցություն է, և հետևանքը այն է, որ նախ խառնաշփոթ ստեղծվեց երեկ Գյումրիում, երկրորդը ընդդիմադիր թեկնածուների ընտրական շտաբերը և աշխատանքը ամբողջությամբ փորձեցին նաև տապալել, իսկ դրա հաջորդ փուլը այսօր է արտահայտվում, որ իրականա տեսնենք նաև մենք դատարանի առաջ նաև այսօր գտնվելով, որովհետև ամենածանր հարվածը փաստացի ստացավ մեր ընկերը Մարտուն Գրիգորյանը, ում ոչ միայն թիմի, այլ նաև ընտանիքի անդամների նկատմամբ այս պահին իրականացվում է ակնհայտ հետապնդում։ Իսկ ամենաշատ իրենց են վախենում, պարոն Աբրամյան։ Մեծ առումով Մարտուն Գրիգորյանին նրա անցած ճանապարհը և քաղաքական առումով, և որպես քաղաքի տղա, բոլորը լավ գիտեն, ոչ միայն նրա, այլ նրա ընտանիքի, և այս տեսանկյունից բնական է, որ իշխանությունը Մարտուն Գրիգորյանի նկատմամբ առանձնահատուկ կոշտ վերաբերմունք է փորձում դրսևորել։ Ուղղակի մի մասով հաշվարկների մեջ խառնել են, որովհետև Մարտուն Գրիգորյանը ճանապարհ անցած մարդ է և այս արանքում հազար ու մի խոչընդոտներ է իշխանությունը փորձել ստեղծել, բայց իրենց դեպքում սա ոչ հնարավորություն է, այսպես ասեմ, նահանջելու, ոչ էլ առավել ևս իրենց քաղաքական դիրքորոշումները որևէ ձևով փոփոխելու համար։ Եվ երեկ և բանավեճի ժամանակ, և բանավեճից հետո Գրիգորյանի հնչեցրած նաև մոտեցումները ըստ էության ցույց են տվել, որ ճիշտ է, ցավը կա, մտահոգությունը կա ամեն դեպքում ընտանիքի անդամներին առնչվում, բայց դա որևէ ձևով հետ չի կանգնեցնելու այս պայքարից, որովհետև ճակատ առ ճակատ, դա կլինի Գյումրին, կլինի մեկ այլ քաղաքը, կլինի լրիվ այլ հարթակներ, պետք է այս իշխանությանը ամբողջությամբ տապալել և դրա հանգրվանային փուլերից մեկը պետք է դառնա Գյումրին։ Պարոն Աբրամյան, նայեք, իշխանությունները, ՔՊ-ն այսօր Ազգային ժողովում, նախօրեին Գյումրիում վստահեցնում էին, որ տեղի ունեցողը իրավական գործընթաց է, իրենք կապ չունեն, նույնիսկ Սարիկ Մինասյանն էր իրեն փորձել ՔՊ-ից տարանջատել, ասում են իրավական գործընթաց է, գնահատականներ չեն կարող հնչեցնել։ Ըստ ձեզ, հաշվի առնելով Հովիկ Աղազարյանի նախադեպը, նմանատիպ իրավական գործընթացներ Փաշինյանի հակառակվելու պարագայում քանի՞ ՔՊ-ականի վրա կարող է հարուցվել այսպիսի մեղադրանքներ, գործեր։ Լրիվ Ռաֆիկ ни в чём не виноват, այդ բանն է, իրավիճակն է, բայց ակնհայտ է, որ իշխանությունը այս տարիներին սեփական թիմակիցների նկատմամբ պապկաներ, կոմպրոմատներ է հավաքել, որը ցանկացած իրավիճակում օգտագործելու է, և Ասլանյանի հետ կապված, և Աղազարյանի հետ կապված ակնհայտորեն վաղուց պատրաստված, նախապատրաստված պապկաներ էին, որոնք անհրաժեշտ պահին շպրտվեցին դաշտ և ըստ իրավիճակի բերեցին համապատասխան նաև հանգուցալուծման։ Գիտեք, այս Դե, պարոն Աբրամյան, ներողություն, այս 7 տարիների ընթացքում այն ամենը, ինչ որ տեղի է ունեցել այս իշխանության ձեռամբ և այն ինչի պատասխանատվության, դառը պատասխանատվության տակ մտել է այս իշխանությունը, բնական է, որ շատ դժվար է թիմակիցներին կամ նրանց կողք կանգնած արբանյակներին անընդհատ պահել թիմում եւ բնականաբար ստեղծված իրավիճակում իշխանությունը չի գտել այլ տարբերակ, քան այդ կոմպրոմատային քաղաքականությունը առաջին պլան բերելու եւ իր թիմակիցների նկատմամբ ազդեցությունը ապահովելու համար։ Ի դեպ, պարոն Աբրամյան, Հովիկ Աղազարյանին պատժեցին, բայց Հովիկ Աղազարյանը ինքն էլ երեկ ձեր գործընկեր Տարոն Մարգարյանին անձեռնմխելիությունից զրկելու օգտին քվեարկեց։ Սա ո՞նց եք գնահատում։ Անկեղծ ասած, Այսինքն ՔՊ-ի հրահանգը իր վրա էլ է տարածվել, որ ֆրակցիա որոշել է, որ պետք է կողմ քվեարկեն, ավտոմատ տենց by default Հովիկ Աղազարյանը որոշել է, որ SMS իրեն էլ է գալիս։ Նախ ՔՊ-ական է Հովիկ Աղազարյանի եւ իրեն մյուս Հակոբ Ասլանյան։ Հա, իրանց նրանք գաղափարական փոփոխության հո չէին ենթարկվել։ Այսինքն նիկոլիզմը իրանց մեջ շարունակում է մնալ։ Նրանք խնդիր ունեն կոնկրետ հարցերի շուրջ եւ ինչքան նաեւ այդ իրենց բանավեճերից եւ հարցազրույցից է հայտնի դառնում, ուղղակի փողը կիսելու խնդիր կա, կամ ինչպես իրենք են համարում անհավասարաչափ բաշխելու խնդիր կա, եւ նրանց խնդիրը կոնֆլիկտը այդտեղ է, թե չէ գաղափարական առումով որևէ բան չի եղել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ հենց ամենասկզբում, երբ որ սկսվեց Արցախի հանձնման գործընթացը եւ առաջին ծիծեռնակներն են երևում հանրային դաշտում դիսկուրս ծավալելու առումով, ապա եթե կային 3-4 մարդիկ, դրանցից մեկը հենց Հովիկն էր Աղազարյան, այն մյուսն էր իր հետինն էր, որ հիմա նույն քաղաքական ուժն են ներկայացնում եւ այլն, այսինքն նրանք այն մարդիկ են, ովքեր ամբողջությամբ բովանդակային առումով կիսել են Նիկոլ Փաշինյանի ոչ միայն գաղափարները, այլ մշտապես փորձել են դրանք դարձնել հանրային ակտիվ դիսկուրսի առարկա։ Եվ եթե նկատել եք նրանց դրսում հայտնվելուց հետո, ես ինքս որևէ առանձնապես մեծ մեկնաբանություն այդ թեմայով չեմ արել, որովհետև իմ համար մեծ առումով որևէ բան չէր փոխվել։ Պարոն Աբրամյան, ըստ ձեզ Գյումրում երեկ տեղի ունեցած բռնաճնշումները ինչպես կազդեն ընտրությունների վրա։ Գիտեք, դրսևորումները տարբեր անձանց նկատմամբ տարբեր ընտրական պրոցեսներում շատ տարբեր կարող են լինել, բայց ես կոնկրետ Մարտուն Գրիգորյանի հետ կապված կարող եմ շատ վստահ ասեմ, որ դա ոչ միայն ազդեցություն չի կարող լուրջ ունենալ նրա վրա, այլ սա Մարտուն Գրիգորյանին ուժ, նոր ազդակներ հաղորդել այս ընտրապայքարում դնելու իր ողջ հնարավորությունները, այն իր անցած ճանապարհը, եւ որպես քաղաքի տղա, եւ որպես քաղաքական գործունեությամբ բազմափորձ մարդ, որպեսզի այս գործը, որի շահառուն մենք բոլորս ենք, բոլոր այն մարդիկ, ովքեր ուզում են տեսնել այս իշխանության հեռացումը, ինչպես ես ասացի, կտոր-կտոր, հիմա դա Մարտուն Գրիգորյանն է այս փուլում իր վրա վերցրել, եւ ես համոզված եմ, որ Մարտուն Գրիգորյանը իրենից կախված ամեն ինչ անելու է մեզ այդ նպատակներին ավելի մոտեցնելու համար։ Շնորհակալ եմ։ Պարոն Աբրամյան, շփվի էլի։